Մենք շատ գործեր երբեմն կներեք, որ հիմա շատ անկեղծ պիտի լինեմ, ստիպված կատարում ենք եւ ոչ ոք չի գալիս դա լսելու։ Այ եթե դուք գաք լսելու, այդ հարցը էլ չեք տա, որովհետեւ Հայաստանում ինչ ճիշտն է։ Դուք գիտեք, օրինակ Հոլանդիայի կոնցերտ Գեբաուն քանի հոլանդացի ժամանակակից կոմպոզիտորի գործ է տարեկան կատարում է։ Ինչ եք կարծում, քանի? 0 Մենք անընդհատ կատարում ենք ու այդ հարցը էլի հնչում է։ Այսինքն այդքան սիրում եք եկեք լսեք։ Մենք անընդհատ որտեղ հետաքրքիր չի իրենց։ Այսինքն ստեղծագործություն է դա։ Չեմ ուզում այդպես ասեմ, նախ ստեղծագործությունների մեծ մասը հետաքրքիր չի։ Մյուսը երբ որ հետաքրքիր է, ընկնում է այդ հետաքրքիրի չի տակը եւ դա էլ չեն գալիս լսելու։ Եվ գիտեք ինչա խնդրեմը, որ այս խոսակցությունը մեր մեջ ուղակի խոսակցություն է։ Եթե սա լիներ լուրջ կաղա, մենք անընդհատ նվագում ենք, ոչ միայն մենք, երիտասարդական նվագախումբը, եւ օպերայի ամբողջ երկացանքն էլ հայկական երաժշտություն է, որը կոպիտ սխալ է։ Մեր մոտ չկա Մոցարտ, Ռոսինի, չգիտեմ, ինչ որ անհասկանալի մի հատ Պուչինի է, եւ ամեն ինչ հայկական է։ Եթե ուզում եք իմանաք, ինձ համար ապրիլ 24-ը ճիշտ է, որ ամեն ինչ հայկական է։ Իսկ ընդհանուր առմամբ նույնիսկ All Armenian Orchestra-ն չպետք է մենակ հայկական բաներ նվագի։ Դրան երբեք առաջ չես գնա։ Հիմա մենք այս ծրագրում ունենք, ես ձեզ ասեմ, որ իմանաք, Մանսուրյանը ապրող կոմպոզիտոր է, Երկանյան ունենք, նույնպես Փայլուն ապրող կոմպոզիտոր է։ Կատարում է 4 հայ կոմպոզիտոր նույն համերգում։ Առաջինը իր գործի կատարումից հետո գնում է բուֆետ կոֆե խմելու։ Հա, կոլեգային չի կարող այսպիսի բան լինի եւ ժամանակակից երաժշտություն զարգանա։ Ցավոք սրտի սիմֆոնիկ երաժշտությունը սկիզբ չի առել հայերից եւ չի շարունակվում հայերով։ Շատ հրաշալի է, որ մենք ունենք այդպիսի կոմպոզիտորներ, որոնք կարող են տեղեր զբաղացնել ինչ որ չափով, սա հիանալի է։ Եվ ապրիլի 24-ին բնականաբար ամեն ինչ հայկական պիտի լինի, բայց սա երաժշտության մեջ էս նացիոնալիզմը դնելը սխալ բան է։ Եվ սա միայն խոսակցություն է, որովհետև էլի եմ ասում, մենք սենց շարունակ փառատոններ ենք անում, մեր երաժիշտները սենց գլուխը կախ սենց մի շաբաթ աշխատում են, որտեղ մեջները լինում են ընենց գործեր, որ շունը ուտի կսատկի, եւ բանը ոչ ոք չի գալիս դա լսելու, եւ հետո իրենք կոմպոզիտորներն էլ չեն գալիս դա լսելու։ Ես իրենց հետ խոսել եմ դա։ Չէ, ես խոսել եմ իրենց հետ։ Եվ այդ մենք սիրով կատարում ենք հայ ստեղծագործություններ եւ կատարում ենք չափից ավելի շատ։ Ես կարելի Որովհետեւ հայ է, դրա համար։ կարելի է փորձել լավը չի, ես կարծիք չեմ հայտնեի։ Ես ձեզ ասում եմ կա։ Ես ասում եմ կա շատ լավերը, կա շատ վատերը եւ կա միջակ։ Ինչպես ամենտեղ։ Հիմա բայց ոչ լավն է գալիս լսելու, ոչ միջակը, ոչ շատ վատը։ Եկեք սկզբից դուք այդ հարցերը ուղեք սրանից հետո հայկական ունկնդրին, ասեք ինչու երբ որ կատարվում է հայ երաժշտություն, դալիճը լեփլեցուն չի։ Մենք էլ ավելի եւ ավելին միացկսեք կոմպոզիտորների միությունից։ Ասեք եթե ձեր գործը կատարվում է, ձեր գոլեգաները ինչի չեն գալիս ձեզ լսել։ Եթե կարելի ես փորձեմ մի քիչ ավելի ամփոփելով իմ գոլեգայի ասածը, որտեղ ես վստահ եմ ինքը ասեց այն ինչ որ կա, բայց դրա չէ, ինչ որ դրա կողքը նաև տեսեք ժամանակ առ ժամանակ հայ այն արտիստները, ովքեր արդեն անուն ունեն եվրոպական կամ ամերիկյան բեմերում, նրանք անպայման փորձում են հայ կոմպոզիտոր ներառեն իրենց ծրագրում, բայց անպայման դրանք փորձեր են, որովհետև հավատացեք, Սպենդիարյան աշխարհում որևէ մեկը չգիտի, Արամ Խաչատուրյան քչերը գիտե, շատ քչերը, Ղազարոս Սարյան որևէ մեկը չգիտի, լինելով մեր հիմքը, որովհետև այս բոլոր կոմպոզիտորները մեր այրումն են, մեր գենն են։ Հիմա տեսեք, տարբեր արտիստներ փորձում են իրենց համերգների մեջ ներառել մի փոքր Խաչատուրյան, Բրամսի հետ մի փոքր Ղազարոս Սարյան, Ավետ Տերտերյան, հա սրանք դեռ փորձեր են, որովհետև սովետական ժամանակահատվածից հետո դռները նոր բացվեցին եւ հայ արտիստը ներխուժեց դեպի եվրոպական բեմահարթակ։ Սովետի ժամանակ կներեք դրանք փակ էին։